Ամփոփելով 2019 թվականը Արցախի հարցում ինչ առաջընթաց կամ հետընթաց եք նկատել։ Հետընթաց չեմ նկատել, բնականաբար առաջընթաց կա Արցախի հարցում, թե մեր բանակում, թե սահմանների հետ կապված, թե մեր զինտեխնիկայի հետ կապված, թե սպառազինության փոփոխությունների հետ կապված առաջընթաց կա, բայց դա դեռ քիչ է, մենք պետք է միշտ ձգտենք մեր հնարավորության սահմաններում կարողանանք բանակը համալրենք, բանակը զինենք, բանակը ավելի նոր զինատեսակներով զինենք, որովհետև ես միշտ ասել եմ, նորից եմ կրկնում, մենք միշտ պետք է պատրաստ լինենք պատերազմի։ Մեր կարգի պետությունը պետք է միշտ պատրաստ լինի պատերազմի, միշտ ինձ հարց են տալիս, երբ պատրաստված, ոչ արա պատրաստված, բայց մենք վաղվա համար էլ պետք է պատերազմի պատրաստենք, մյուս օրը միշտ պիտի պատրաստ լինենք պատերազմի։ Եվ մեր ամենագեր խնդիրը մեր համախմբվածությունն է, որտեղ պատմականորեն դուք լավ գիտեք, որ բոլոր ժամանակ մենք համախմբվել ենք, հաղթանակ ենք տարել եւ ես ուզում եմ նաեւ նշեմ սպարապետի դերակատարությունը Արցախյան ազատամարտում, ես միշտ ասում եմ, նորից եմ ուզում կրկնեմ իմ հայ ժողովրդի սուրբ հայության, արցախայության համար, որ դարաշրջին այդ առավիրքը որ կատարվավ, մենք ցեղասպանվեցինք, եթե չներ սպարապետը նույն բանը կարող էր կրկնվել դարավերջին եւ ուզում եմ որ ամեն մեկս գիտակցաբար մոտենանք այդ մարդու արած գործին, որ կարողացավ ջոկատները բոլոր համախմբել, որ այն ժամանակ որ բանակ ունենք, հետո անցում այն ժամանակաշրջանում խորհրդային որ շատ բարդ ու դժվար էր, մենք կարողացանք ու ասել վկա մենք պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի, այդ ժամանակաշրջանում մարդը գիտակցեց, այն ժամանակ դուք այդ ջոկատները տարբեր կուսակցություն, ինչ որ պատկանելության տարբեր մտածելակերպի, տարբեր հայացքի տեղերքին ջոկատներին ձևավորում են մեկը իր ձևով եւ սպարապետը կարողացավ համախմբել բոլոր ջոկատները չունենալով կանոնավոր բանակ, մենք կարողացանք առանց կանոնավոր բանակի պատերազմին հաղթել, Արցախյան ազատամարտը ազատագրել, ընդլայնել մեր երկրի սահմանները եւ երկրապահի հետ ինքի վրա ձևավորվեց հայոց բանակը։ Հաճախ քննադատվում են Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Արցախի հարցի հետ կապված, օրինակ Արցախը Հայաստանը եւ վերջ եւ այլն։ Ուզում ենք հասկանալ որքանով է կիսում իր տեսակետը եւ իր հայտարարություններում հնչեցած խոսքերը։ Նիկոլ Փաշինյանը ասածը շատ խելոք քաղաքական քայլ է Արցախը Հայաստանը եւ վերջ, որտեղ Ադրբեջանը երբևիցե չի ասել, որ մենք ինչ-որ Արցախի հարցում բանակցային փուլում, այսինքն ինքը մեսիջ ուղարկե Ադրբեջանի նախագահին, որ ամեն ինչ պետք է լինի բանի, եթե պետք է գնանք ինչ-որ փոխզիջումների, պետք է իրանք էլ քայլանեն։ Բայց այսքան ժամանակ դուք նկատել եք, որ ինչ-որ Ադրբեջանի, ես միշտ ասեմ, թեկուզ Ալիևի քարտուղարուհու կարգի մարդ ասի, մենք պետք է գնանք բան։ Նրանք ասում են Արցախը մերն է, ասում են Հայաստանի Հանրապետությունը, Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ արտահայտություն արել, այսինքն տողատակին պիտի հասկանանք ինչ է կատարում։ Այո, Արցախը ասել է մերն է, ոչ թե ասել Արցախը Հայաստանի Հանրապետությունը եւ վերջ, այսինքն նա մեսիջ է տվել Ադրբեջանի նախագահին, որ առանց որևէ դու զենքով կամ պատերազմով չես կարող հաղթել։ Եթե ուզում ես խոսած խաղաղ ճանապարհով ժողովրդի կարծիքը հաշվի առնելով պետք է կարողանանք Արցախի հարցին լուծում տալ։ Խնդրի կարգավորման հարցում վարչապետը նաև ասում է, որ այն պետք է ձեռնտու լինի բոլոր կողմերի համար։ Նման տարբերակ դուք տեսնում եք եւ եթե այո, ապա որն է դա։ Դուք գիտեք ոնց է, ինքն Ադրբեջանի ժողովուրդն էլ է կոչանում, որ էլի ասեմ խելոք քայլ է, որովհետեւ դուք տեսակ ոչ մեկ չէր պատկերացնում, որ Հայաստանի Հանրապետությունում կարող իշխանափոխություն լինի եւ իրոք ինքը Ալիևը սարսափում է դրանից, երբ Փաշինյանը կոչանում Արցախի եւ Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդները ինչ որտեղ համաձայնության կան։ Բնականաբար թե Նիկոլ Փաշինյանը, թե Ալիևը, թե չգիտեմ որևէ նախագահ կամ վարչապետը անհատ է, որ ընտրվել է, եթե լեգիտիմ ընտրվել, այսինքն այսօր Նիկոլ Փաշինյանը ընտրվել է ժողովրդի մեծ քանակությամբ տված ձայնով լեգիտիմ վարչապետը եւ բնականաբար պետք է բոլորն էլ հասկանան, որ գնում ենք դրան, իսկ եթե հետագայում բանակցային ինչ-որ փուլ մտնենք կամ ինչ-որ բան, պետք է ժողովուրդը համաձայնություն տա, թե Արցախի Հանրապետության, թե Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանի Հանրապետության, դրա համար ինքը նման մեսիջ է ուղարկում։ Իսկ հանրաքվեի գաղափարին ինչպես եք վերաբերվում։ Դե գիտեք ոնց, դա ընդհանուր Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում էլ կա հանրաքվեի պահը,
Եվ բնականա ժամանակը ցույց կտա, բայց այդ ինչ որ հանրակրվեի պահը չպետք է անտեսել։ Ես օրինակ որպես զինվոր դեմ եմ այդպես բաների, բայց դե երկրի ղեկավարը ավելի քաղաքականապես հասկանում ինչ է կատարում եւ առաջարկանում։ Պարոն Միքայելյան, եթե ընդհանուր նայենք, կտեսնենք, որ օրինակ ամուլսարի հարցում եւ մի շարք այլ խնդիրների դեպքում վարչապետն ասում է, որ ժողովուրդը վստահության քովեն իրեն է տվել, ուստի ինքը կարող է որոշում կայացնել, սակայն Արցախի հարցում ասում է, որ հենց ժողովուրդը պետք է որոշի։ Սա որքանով եք նորմալ համարում եւ խնդրահարույց չէ, որ վարչապետը հենց այդ գլխավոր որոշում կայացնելու պատասխանատվությունը իր վրա չի վերցնում։ Բնականա վարչապետը երբեք առա ժողովուրդ համաձայնության քայլ չանի, ընդհանուր պրոցեսը ընթանում, որը անհասկանալի է, թե ամուլսարում ինչ է կատարում, բացվի սխալա թե չբացվի, ժամանակի ընթացքում կարգավորելու է 100%-ը, որ ժողովրդի համաձայնությունը պետք է լինի։ Եվ ես ուզում եմ կներեք հարցից օգտվելով շնորհավորեմ մեր երաբլուրում ննջած բոլոր ազատամարտիկների, զինվորների, հարազատներին, ծնողներին, մայրերին, խոնարհում եմ բոլորի հարազատներ առաջ, փառք ու պատիվ մեր տղերքին, փառք ու պատիվ նրանց, մեր մայրերը պետք է միշտ հպարտ ունեն, գլուխները բարձր, որովհետև այս տղերքին դարավերջին 3-րդ հազարամյակի սկզբին կարողացան անել այն ինչ որ պահանջվում էր, այն ինչ որ դարերի ընթացքում կուտակվել էր մեր ժողովրդի մեջ, այն ինչ որ մեր պապերը ցանկանում էր համախմբվենք, հաղթանակ տանենք եւ մենք կարողացանք, մեր սերունդը կարողացավ եւ այսօր մեր բանակն էլ այնքան ազոր որ շնորհում եմ բոլորին, բոլոր կառույցներին, ուժային կառույցների նախարարներին, ուրախ տարի թող լինի եւ մեր զոհվածների հարազատները, բարեկամները գիտեմ գիտակցաբար են տանում այսօր բնականաբար թե սոցիալապես թե բարոյապես թե հոգեբանորեն մեծ խնդիրներ կան, բայց իրանք պետք է մխիթարվեն նրանով, որ իրանք ծնողները, իրանք ժառանգները, երեխաները, ամուսինները նման կարգի իրանք գործնեությամբ հերոսացան, գնացին զոհաբերության հանուն մեր անկախության, մեր պետության, մեր ժողովրդի, մեր Արցախ աշխարհի, մեր սփյուռքայության համար։ Պարոն Միքայելյան, եւս մեկ հարց ձեր ասացի համատեքստում տեսնում ենք, որ զոհված զինծառայողների մայրերը կարծես բողոքի ակցիաներն իրականացնում որոշակի գումար են պահանջում, որպեսզի ամսական պետությունը իրենց վճարի, բայց դեռևս արձագանք այս ամենին չկա, այսինքն խնդիրը չի լուծվել, սրան ինչպես եք վերաբերվում։ Դե բոլոր հիմնախնդիրները ընթացքում պետք է լուծվեն, որովհետև այսօր հնարավոր չի, արդեն 1 տարի է համարյա եւ 1 տարեկան էլ չկա այս նոր մեր իշխանությունն է, որ այն փոսը, որ 20 տարի փորել են նախորդ իշխանությունները, այն տեխնիկայով են փորել, ոչ թե բահով կամ ինչով, բահով պետք է լսվի։ Բնականաբար ոչ թե պահանջ պիտի լինի, պետք է մենք հասնենք նրան, այդ մեր վարչապետ գիտակցումը եւ հասնենք նրան, որ նման բողոքներ չլինեն։ Ասում են օրինակ պարգևավճարների համար գումար կա, բայց իրենց տրամադրելու համար չկա։ Դա ուրիշ հարթության վրա մի բերեք առնենք, որտեվ ամեն ինչը չի հնարավոր չի ընդհանուր մանկամից գնալ դրան։ Ասում մի լրացում անեմ, իսկ ոնց եք վերաբերում, որ դիրքապահ պայմանագրային զինծառայողները 4000 դրամ պարգևավճար են ստացել։ Դե գիտեք ոնց է, շատ վատ են վերաբերվում նման բանի եւ ես միշտ ասել եմ Արցախի ազգային ժողովում եմ հարց բարձրացրել, որ պայմանագրային զինծառայողներին պետք է նորմալ գումար տան, նորմալ վերապատրաստման անցնեն, որ նորմալ գիտակից մարդիկ անցնեն ծառայության, պայմանագրային ժամկետային զինծառայության, որպեսզի բնականը մենք այսօր բանակը պետք է համալրենք պայմանագրային զինծառայողներով, որովհետեւ դա շատ անհրաժեշտ է եւ այդ տարիքի մարդիկ ավելի զգոն են, ավելի պատրաստված պետք է լինեն դիմակայելու համար ճշտամտին։ Այս 4000 դրամների վերաբերյալ դուք առաջարկություն արդեն արել եք կամ որևէ փոփոխություն լինի։ Փոփոխություն գիտեք ոնց այսօր ինչ հնարավոր արվել է, բայց դա անհարմար է նման բանի մասին խոսալ, բայց պետք չէ լուսաբանել, չգիտեմ ինչեր անել։ Ընթացքում պետք է սա կարգավորի քիչ առաջ որ ասի դե մի ասում եք 4000 դրամ ես ճիշտ ասած կուրսի մեջ չեմ ինչ այ պարզ ասեմ ես չեմ կարող մեկնաբանեմ թե ձեր հարցին ինչ պատասխան տամ բայց որպես մարդ զինվոր ազատամարտիկ հրամանատար բնականաբար պետք է հնարավորություն ունենա կամ չտան կամ այնքան գումար տանք որ մարդկանց ինչ որ նման բան մեջ կամ այդպես ծիծաղելի բան մեջ չընկնի